ամենամեծ աղմկարույց դեպքերից էր Վենսի այցի, երբ որ նա ցեղասպանության հուշահամալիր այցելեց տիկնոջ հետ, եւ այնուհետեւ գրառումը ջնջվեց, նրա սոցիալական ցանցում արված գրառումը, որում ասվում էր հայոց ցեղասպանություն ձևակերպումը, դա ջնջվեց պատճառաբանելով, թե աշխատակազմը Վենսի սխալմունք է թույլ տվել եւ պետք է ընդունել որպես հիմք Վենսի մեկնելու պահին օդանավի մոտ լրագրողների հետ զրույցում ասված ձևակերպումը, հա, սարսափելի դեպքեր։ Կներեք, սա ավելի մեծ ապտակ չէր մեզ Սփյուռքին։ Դուք պատկերացնում եք, որ պարոն Վենսը հրեաների ցեղասպանության մասին գրառում ջնջեր, ինչ կլիներ իր հետ։ Իրեն Վաշինգտոնում հում կուտեին իր հրեա միլիարդատերերը, որոնք իրան փող են տալիս, որ նա ընտրվի։ Պատկերացրեք, այսինքն մենք երկրորդ, երրորդ կլասի ժողովուրդ ենք, մեր արյունը կարմիր չի, մեզ կարելի է այսպես վիրավորել, այսպիսի բան գրել եւ ջնջել, քանի որ ասենք Ալիևը Էրդողանը կարան բարկանան։ Երկրորդը, այս մարդը ու իր ադմինիստրացիան ասում էին, որ մենք ամենաքրիստոնյա վարչախումբն ենք Միացյալ Նահանգների պատմության մեջ, պաշտպանում են քրիստոնյաներին Սուդանում, Նիգերիայում, Իրաքում։ Տրամպը 24 թվականի հոկտեմբերին ընտրությունների արշավի ժամանակ դատապարտեց Պամելա Հարիսին ու ասեց դուք չկանխեցիք հայ քրիստոնյաների էթնիկ զտումը, սարսափելի հետապնդումը, երբ որ ես դառնամ նախագահ, ես կօգնեմ, թե կփրկեմ, թե ինչ-որ բան ասեց, օգնեմ, թե փրկեմ, չեմ հիշում, բայց ասեց ես կաջակցեմ, ասենք, հա, քրիստոնյա հայերին։ Հիմա նա դարավ նախագահ ու թքեց մեր երեսին։ Եթե դուք քրիստոնյա ադմինիստրացիա եք, քրիստոնյաները ձեր համար կարևոր են, դուք ոնց եք վիրավորում 1.5 միլիոն հայ նահատակների հիշատակը։ Եվ Պելոսին, անգամ Պելոսին Վաշինգտոնից, Այո, Նենսի Պելոսին, այո։ Այո, ասեց, որ սա վիրավորական է։ Գուցե մենք Նենսի Պելոսին բերենք մեզ կառավարի, բայց դուք ինչ եք ուզում, եթե մենք ապրում ենք մի երկրում, որի բնակչության մի մասը ընտրել է մի լրագրող, որը ասում է մենք պետք է դեռ թվերը նայենք, իր խումբն է, չէ՞ ասում։ Մենք չգիտենք քանի մարդ են սպանել, եկեք ցեղասպանության ժամանակ տեսնենք 1.5 միլիոն էր, թե քիչ էր։ 1.5 չի, դե ասենք 1.2-ա, ասենք, դե արդեն դե պետք է, չէ՞ դրա մասին խոսալ, այսինքն 120 տարվա այդ բոլոր փաստաթղթերը, որ մենք ունենք Լորդ Բրայսից, ամերիկացիներից, գերմանացիներից, անգլիացիներից, այդ ամբողջը մի կողմ ենք դնում, նորից սկսում ենք հաշվել։ Դուք ինչի վրա եք զարմանում, որ մեզ այսպես են վերաբերվում։ Եվ նա, որը ասում է մենք ամենաքրիստոնյա ադմինիստրացիա ենք, հետո գնում է Բաքու եւ գովում է Ադրբեջանի բանակը, որը կատարեց այս էթնիկ զտումը հայերի, որը ինքն էլ դատապարտում է իր շեֆը 24 թվին դատապարտում է հայերի էթնիկ զտումը, նա գնում է Բաքու